Աբխազիայի Հանրապետության Պիցունդա քաղաքում սեպտեմբերի 26-ից հոկտեմբերի 7-ը անցկացվել է բռնցքամարտի միջազգային մրցաշար։ Մրցաշարին իրենց մասնակցությունն են ունեցել նաև Գավառի մարզադպրոցի կրտսեր տարիքի մարզիկներ 38.5 կիլոգրամ քաշային կարգով Լովա Գոհարյանը և Կարեն Հովսեփյանը 57 կիլոգրամ քաշային կարգով։ Մրցաշարում Լովա Գոհարյանը ցուցաբերել է լավ մարտավարություն և նվաճել արծաթե մեդալ։ Ես շատ ուրախ եմ, որ մասնակցեցի այդ մրցաշարին և ավելի ուրախ եմ, որ գրավեցի երկրորդ տեղը և դրա համար շնորհակալ եմ Գավառի սպորտդպրոցին և իմ մարզիչներին։ Մեր մարզիկները մասնակցեցին ավագ տարիքի պատանիների միջազգային մրցաշարի, շատ հաջող հանդես եկան։ Առաջի քայլերը կարծես թե կատարված է, դպրոցում բոլոր պայմանները կան, մենք էլ մեր կողմից ամեն ինչ անում ենք, որպեսզի ապահովենք ուսումնամարզական պրոցեսի նորմալ վիճակ։ Մրցաշարում լավ է հանդես եկել նաև Կարեն Հովսեփյանը, նա պարտվել է մրցաշարում հաղթող ճանաչված աբխազացու և զրկվել մրցանակային տեղից։ Չնայած այս անգամանքին մարզիկը չի հուսահատվում, նա կարևորում է նմանօրինակ մրցաշարերի մասնակցությունը մարզական կյանքում։ Մենք մասնակցեցինք Աբխազիայի միջազգային մրցաշարին և ես ցավոք սրտի չկարողացա մրցանակային տեղ գրավել։ Ես պարտվեցի աբխազացուն և նա դարձավ չեմպիոն։ Մենք շատ մեծ փորձ ձեռք բերեցինք և կփորձենք հաջորդ անգամ ավելի լավ մասնակցել։ Մրցաշարին մասնակցել են Ռուսաստանի Դաշնության 15 քաղաքների և Հայաստանի մարզիկներ։ Մարզադպրոցի տնօրեն Դավիթ Ասոյանը կարևորում է նման մրցաշարերին դպրոցի սաների մասնակցությունը և փաստում, որ բռնցքամարտը մարզադպրոցում լավ հիմքերի վրա է դրված։ Բռնցքամարտ սպորտաձևը իրականում փաստ է, որ վերելք ապրում մեր մարզադպրոցում, քանի որ մենք 2013 թվականին ունեցանք Հայաստանի չեմպիոն և ունեցանք Եվրոպայի խաղերի մասնակից, ու այս տարի ունեցանք Աբխազիայի միջազգային մրցաշարի մրցանակակիր։ Դա փաստ է, որ մենք ունենք ու հուսով ենք, որ գալիք Հանրապետության առաջնություններին նույնպես ունենալու ենք լավագույն արդյունքներ, ու այս տարի վերջին նույնպես միջազգային մրցաշարերին պատրաստում ենք մի քանի մարզիկներ տարբեր տարիքային խմբերում։ Մարզադպրոցի հաջողությունները այսքանով չեն սահմանափակվում։ Մարզիկները վերջերս մասնակցել են նաև Մշամարտի Հանրապետական բաց առաջնության և գրավել 3-րդ տեղը։ Հոկտեմբերի 2-4-ը Երևան քաղաքում տեղի ունեցավ Դինամո մարզական ընկերության 90-ամյակին նվիրված հունարոմյական նմբշամարտի բաց առաջնություն, որին մասնակցում էին Գավառի մանկապատանեկան մարզադպրոցի սաները։ Մեր մարզադպրոցից Գոր Սաքյանը գրավեց 3-րդ տեղ, առաջիկայում տեղի ունենալու Հայաստանի Հանրապետության վաստակավոր մարզիչ Հարություն Խաչատրյանի հուշամրցաշարը, որին մասնակցելու է նաև Գավառի մարզադպրոցի սաները, և հուսանք պատվով կներկայանան այդ ստուգատեսին։ Դինամոյում կայացած ըմշամարտի մեծ մրցույթում ես գրավեցի 3-րդ տեղը։ Շնորհակալություն եմ հայտնում Գավառի սպորտդպրոցի տնօրենին և մեր մարզիչներին, որ մեզ այդքան օգնում են, մենք որ գնանք այդ մրցույթներին մասնակցենք։ Քաղաքապետը օրերս տրամադրեց մարզադպրոցին մոտ 500,000 դրամի մարզագույք, որը որ այսօր երեխաները լիարժեք օգտվում են, ու բնականաբար լավ նոր գույքով մարզվող մարզիկները կունենան հաջողությունը, ու փաստա, որ ունենք ու ունենալու ենք։ Մարզադպրոցի տնօրենը նաև հավելում է, որ մարզադպրոցում շարունակվելու են հետևողական աշխատանքները հանրապետական և միջազգային մրցաշարերում լավագույնս հանդես գալու համար։ Ալվարդ Մանուկյան, Վարդգես Խաչատրյան, Գեղամա օր։